çık çabay. Köyünde göre bataşka ne? Sıra ne için ne var o? Yes gidey. Yes tensel gidey. İnş gidey rapça. Bitti maksim iş gidey. Akopyan. Չէ, տղի, Հակոբյանը այդ ինչ-որ բան ենչի։ Ո, դե էր մի դե ձև է պրնե, ամեն ինչ նորմալ է։ Ես գիտեի, ես տենց էլ գիտեի։ Ինչ գիտեի, Հակոբյան։ Ետո սրա յանը լերիվ տարել է։ Արա, որ միած սրան տանեմ կապցյուրկը ծխեմ, չէ, ամեն ինչն էլ հետ կգա, յանն էլ հետը։ Արա լավ ինչ եղավ ես տղու հետ արա։ Հակոբյան։ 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 Որը գորը դա բերի դորա։ Սպասի վարս։ Հակոբյան։ Հակոբյան։ Տղեք լավ եկեք մեկանենք տանենք կազարման։ Ես վախենամ։ Ես ես արձս ենչ չեմ թողնելու, վարուսնու մինյասնել մտացում են թե եսկանով պրծան, հա? Հաստատ չեմ պրծնի, բայս տաղեք ինչ ճիշնը ճիշնը մենք էինք սխալ։ Արա դու էլի սկսեցիր ուրիշների պաշտպանել արա։ Ես ուրիշներին չեմ պաշտպանում, կարող է մինյասնես վրա չենք ծիծաղում։ Սպո դու ես վերջերս քեզի լավ չես պահում։ Հա լավ եմ արեց ծիծաղել եմ, թույլ ա տվել։ Հա բայելը կայնելեր մեյմունություն էր անում, չծիծաղայինք աղբեր։ Մարդը պարում ա, դրա մեջ վատ բան կա։ Թող նորմալ պարեր, մենք չծիծաղայինք։ Տենց ա պարում, քեզ ինչ։ Սպո, դու քո չափրը լրիվ անցնում ես։ Գևոր հանգստացի, իմ ասաստրի մեջ սխալ բան չկա։ Քո դիրքն ա սխալ մեր հանդեպ։ Ես ես ասում եմ, որ ամեն քայլ անելուց առաջ մտածենք նոր անենք։ Արա ես մտածում եմ։ Դե որ մտածեր, ես չէր լինի։ Արա չես գում, դուրս ես տալիս, արա։ Ձերը թղեր հանգստացեք։ Հակոբյան։ Դու մեզ լսում ես թե չէ։ Չէ թղեր։ Սրա մոտ ինչ-որ բան է, ինչի հաստատ։ Արա թղեր։ Ես ճամշանի տված խոտերից ա գերել։ Հա, հնարավոր չի։ Չէ, հնարավոր չի։ Ճամշանը մի անգամ տես բան արեց, պատժվեց, էլ չի անի։ Բայց ինչ կար մարդ ես, կարող է տվել է։ Ո՞ր է դի։ Օրապա, մի հատ ճամշանի քտի ասա թողածնե թափով։ Չէ, տղեկ, ես խոտի բան չի։ Ոնց չի աղբեր, խոտը պրոստը դոզեն է շատ։ Ես տես բան չեմ արել, պապ։ Սաղին վրա են կասկածում, բայց այդ ես չեմ, գործ տվողը ես չեմ։ Պապ, երբ ես նամակը կկարդաս, ես արդեն։ Հանգստացի, Հակոբյան, հանգստացի։ Հալավ, դու եմ բես սարդի մոդիկ կատուն է, չես տեսի թևքին է, հանգստացի։ Հակոբյան, լուրջ եմ ասում, եթե ձևեր ես թափում, ոտեր հետ կջարդեմ, արա, կսատկացնեմ, Հակոբյան։ Բայց եթե հենց հիմա խոստով անես, լուրջ եմ ասում, բան չեմ ասի, խոսք եմ տալի։ Հա, Նիգել տարեց ու քեզի մի սախ պատմեց։ Պապ, ես չեմ, ասում եմ ես չեմ, այդ գործտվողը ես չեմ։ Հա, կա տենց մարդ, մեր վաշտում կա, բայց ես չեմ։ Ես ազնվորեն եմ ծառայում։ Հակոբյան տղա, եթե պարզվի, որ ես ամեն ինչը ձև է, չէ, այդ ժամանակ հաստատ հրաժեշտի նամակ կկրես տնեցիկին, հասկացար։ Ումե պանմել ես եմ քեզ, եթե մի հոսպիտալ տանին, կա ձևը չի անցնի ընդեղ, հասկացար։ Պապ, ես տեղ սաղին սիրում ու հարգում եմ, իսկ ինձ ոչ մեկ չի սիրում։
Տղեկ, ոչքից իրոք լուրջ է սա։ Չէ, այ ախպեր արա։ Արա այսօր սաղորը նորմալ է, լսրան ինչ է եղել։ Չէ, տղեկ, կարող է մոտը գերօգնացություն է կամ ասենք ուժեղ ներվային ստրես է։ Էլի սկսեց, ինչերոր մի հատ մի հոգնել է, կամ էդի ինչերից որ ներվային չինեմ ինչերի մեջ են գա։ Չնայած շատ հնարավոր է գիտես հոգնած ձյանին։ Հա դե վարուսը քից բեռն է ապչան, մարդ ամեն օր ստից մինչև երտա շտապ, հետո շտապից նորից տեղ։ Սորմարի, կանա։ Ես մեր վաշտի տղեկի համար կյանքս կտամ։ Եթե նրանցից մեկի մատը փուշ մտնի, սիրտս կճմլվի այդ ցավից։ Ես ոնց կարամ նրանց մատնեմ։ Ես մատնիչ չեմ։ Պատասխան տուր ինձ, մատնիչ Սևաչյա, միթե Թաթուլը քաջ չէր ու սիրուն։ Պատասխան տուր ինձ, մատնիչ Սևաչյա, միթե Թաթուլը քաջ չէր ու սիրուն։ Չէ պատիկի դարունը Թաթուլը ծ։ Սպասիլ եմ ինաս, չէ տղեկ, իսկականից ոնց որ լավ չի։ Եկեք պարկասնենք, թող մի քիչ քնի հանգստանա։ Հալա վիճակ։ Դե գորա պահն ասեց Ջամշյանին եք ուզել, հա։ Հա, բա դու ինչ ես եկել։ Ջամշյանը գնաց։ Ուր գնաց։ Էսի չա եղել։ Էջ հոգնած է։ Խի հոգնելուց այս բաներ ա եղնա։ Այ մարդ, էս մարդը պես կհոգնի էլի դու է։ Որը 180 կիլո շտանգա կհանի, լրայ ուղերի Ռիժեք ինչ է մեծը։ Լավը դու ենաս այն Ջամշյանը ինչի գնաց ու ուր գնաց։ Հոսպիտալ։ Պապիկին տարան հոսպիտալ, Ջամշյոնը Ելենային խնդրեց, որ իրան էլ հետները տանեն, Ելենան չթողեց։ Հապա ո՞նց գնաց։ Այդ չես հասկացես, որ ամասից թռել է։ Ասավ ուզում եմ պապիկի հետ եղնեմ ու գնաց։ Լավը պապիկին չի տարել հոսպիտալ։ Լոմով թևին տվել էր։ Փորձանք են այդ երկու աղջիկը։ Դե բրտեք։ Բրտեք ասում եմ։ Երո մարա։ Գիշմել եք, ես ինչ եք անում։ Դրի վեր ստվել անցել քեզ, արա։ Դրի աճսրի, որ ես սրվավորով վրեց ձեր բարսսնես, հա։ Ինչ ասիր, աճսրիր։ Հանգստացի սպո։ Այդ մենք քեզ աճսրինք, դե չէ դու քեզանից ինչ էիր ներկայացնում որ։ Ինչ ասիր, այմել էլ արես կմանա։ Գնաս տեղից սպո։ Այստեղ մլ, արա, այստեղ լը։ Արա քո հետ մարի ստեղը լը։ Մի բան ասելուց առաջ մտածի նոր ասա։ Արստեղը լարա, այդտեղ արստեղ։ Տեսար չէ դու սրա։ Կե բամոչի, ես ինչ եք անում։ Գնա դուրակ ընկերո չտասա։ Քո ընկերն էլ է։ Արա ինձ էս ընկեր պետ չի արա։ Մի ստից բանից երկա պատմություն եք սարքում։ Կամ աճացնել է որնա, դու ես իրան աճացրել։ Ալմատ հիշի ով էր ինքը։ Ու հիմա ի՞նչ ա դարել։ Լավ էլի գեֆ, կարող ա ասես ինձ էլ ես դու աճացրել։ Չհասկացա։ Ես դու էլ ես ուզում իմ դեմ դուրս գաս։ Ես հարց եմ տալի։ Բլուրջ եմ ասում, ես այդ երկու աղբերներն են լոմով լոմելու եմ։ Հալա հագստացի դու եղ։ Ոստի ես ինչ եմ խոսում, եք հոջոգից են, գոնե դու մտածես։ Ես մտածելու բան չունիմ, երբ որ եկան, այդ վաղթե հարցերը կլուծեմ։ Ամեն ինչ ես խառվել չեմ հասկնա, եկուս պետք է կոբախ չերտաս։ Հա, լավ, մենք կգնանք, դու կմնաս, պրծանք։ Հա, բա խո իրեքիս չեն տանի, ապչա, մեկը պետք է մնա վաշտը, թե չէ։ Արա զիբիլ դե ներվայնացրի ձենտ կդրի։ Հալավե մինաս թողտու քնի է։ Թող քնի։ Վաշտը շարի երեքան անբանական չի։ Էլի մակը, էլի։ Գտիկ են տալիս նրան։ Պարազիտ սերժանտներն ինչ եղան։ Քեզ էլ վարոս սա ստեղ է։ Ա լավ էլի մինաս հանգստացի է։ Դա բաս նա մարի ինչ եք ասելու։ Դա վելեք։ Ես կասեմ որ Հակոբյանը լավ չի զգում հիվանդը։ Լավ, բայց Ջամշյանի համար ինչ ենք ասելու։ Լավ, բայց ասենք Ջամշյանը ճաշարանում ա եղա։
Aper. Ay aper. Aper. Ay. Aper. Ուան ուրնած չէ սատտա իշպենես։ Ապեր շուշուտ արա, արա գացրու ապեր, վեր գացրու։ Նի չեղի հագու պեխով չեիս խելերը։ Ապեր։ Ավի։ Ապեր վեր գացրու։ Արի։ Չի։ Դրսում կանչում են։ Ովե։ Ովե ծո։ Ապեր վեր գացրու Ապեր ասում եմ վեր կաց, դուր սկանի դել այդ տա դուք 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 չարտը դամաստի։ Հատ! Ապեր։ Այ ապեր։ Ինչ է, Հակոբյան։ Ապեր, հելը տես, այ են ապերի քեզ, ինչ ասում։ Սախսեմ եք կտտցերիցում։ Ապեր, այ ապեր, ապեր։ Ապեր! Կար! Ապեր, ես ինչի չես քնում։ Ոնց, քնած եմ։ Ոնց, ապեր, բա ինչ ես բաց աչկերով քնել։ Հրու, դու գիշտ ես։ Հակոբյան, դու հել առատ էղի կանատ էղի էտ քնի։ Ապեր, այ ապեր, ապեր ջան, բա ես ինչի ես իմ տեղերի մեջ պարտել, հեմ? Գնա, քո տեղերի մեջ պարտի, հա ապեր, ես իմ տեղերն է, հա? Ոյ, կներ ես ապեր, գնա, հա ապեր, ապեր գնա, հա? Հակոբյան, Հակոբյան վեր կաց։ Հակոբյան, արա վեր կաց գնա քո կողքին պարկի։ Չէ, ես անորմալին նայ, որ ասեք եկա ուր պարկա։ Մեկը չոր մեկի դարդը տանից։ Հակոբյան վեր կաց գնա քո կողքին պարկի։ Արա ջան, չեք տես իր արծո ջիգարով քնե։ Համոտիցը։ Ձոսիկ են չէ եգեմը դե տեղս։ Յանիկ չի դես, հա։ Համբարձում, համբարձում, լել այդ տղը։ Հը, իը, եսը չես եք է տեղերս, գնա քոմով։ Գժվել ես այդ տղը, սիկիմ տեղս է։ Ես եմ գեժը, թե դու, գնա ստեղից ու խայտարակ չես վար։ Այդ տղանը կողքերը դնա է, տես ուր ես եկե։ Որո, բա ես ով այնց բեր ես տեղ։ Սամոն, ապճան, Սամոն։ Լավ էլի, թողի քնեմ էլի։ Իես, ես տղեխի այմ տեղերը պարկե։ Արա կարող ամենք գժվենք ձեր ձերը։ Հակոբյան, Հակոբյան։ Ապեր։ Ապեր, այ այն ապերն էր քեզ հարցնում։ Այն ապերը։ Սկզբում մտածում էի, որ մոտը գերհոգնածություն է, բայց հիմա ոնց նայում եմ, լրիվ ուրիշ ձև է իրան պահում։ Ես ինչ թարցրել, էդի տենց, Ջամշանը չկա։ Երկուս դուք կու բախտ կերտակ։ Ա, դե մինաս մի ջրի կացել է, աղբերական։
Ապեց սաղ ջամշանի խոտերնա։ Էդ էլ խոտը տվելա ու չաստից թռելա։ Աղբոր մոտ գնալն էր իր համար ատմասկայա։ Ես կզարմանամ ձեր վրա այդ տղա։ Եկա մարդ եք չեք հավատա, որ այդ Հակոբյանը ձև է բռնել, ձև։ Բաղ գտանենք Ելենան ստուգի, պարս կլինի։ Բարոս, օրապաններին ասել ես, որ ուշադիր լինեն, էդի հանգած չփախնի։ Հա, ասել եմ։ Լավ, թող ես գիշերը անցնի, այլ տենակ գլխներիս ինչ ա գալի։ Այ ես ձեր ինչն եմ ասել։ Չեք ամաչում մարդ եք ծեցում։ Մաչ ինչ կգնակ գուբախտ, ընդեղ կիմանակ։ Մուսայլյան, Մուսայլյան։ Ինչ սերժանտ է իր։ Պարոն Վարդանյան, բայց ինչ ճղկենի, մեր աշտից երեկած սերժանտ էր տա։ Գոնե մի հատ մնա այլ ստեղ։ Դուք էլ հերթով կգնաք։ Ինչ կյաներ։ Վարդյան, դու հերթապահությունը կհանձնես, հետո քեզ կտանեմ։ Լսում եմ։ Դու չես ժպտում որ։ Մտածում ես չեն տարելու, հա։ Մտածում ես պլստացիր։ Կտանեն, կտանեն, քեզ էլ կտանեն։ Պարոն Վարդյան, իսկ չի ենի որ ասենք։ Կյանի ինչի չի ենի որ։ Ձեր հիգիենայի պարագաները հավաքեք շուտ-շուտ։ Պաստորին չի եմ։ Տեսեք ում ճակատին ինչա գրած։ Ձո վարոս, բայց դու ինչ սաչոք գյադա ես։ Է կայր էլի կերտային գրստենք, մեզ իմար ճանք սենք, ճանք լսենք։ Սրանից հետո ես ձեզ բան եմ ասել ու դուք ինչ չեք լսել, ինձնից չնեղանաք։ Նեղվա վերի։ Լավ եմ ճամշանից ինչ կա, եկել է չի եկել, բաբշի միտք ունի գալու, իմանանք էլի։ Եկել է, բայց ված չի մտել։ Ճաշարանում եմ։ Լավ, դուր արցրեք ու բաց ցեդո գլուզենք։ Հակոբյանից ինչ կա։ Հակոբյանին գցել են բիտովկա, դուռն վրան փակել են, որ դուրս չգա։ Լավ է, գնացինք թե քեզ։ Տերայ վարոս ջան, քեզի ապերություն, բայց ես քեզի այս դեպքում գալը ավելի լավ է կամ մնալը։ Այ շատ ճուշանաս, քելերի մարած քեզի։ Սաղս, սաղս է քելերը։ Հաշյան, բարև։ Բարև։ Եկել եմ, որ քեզի հաջողություն ասեմ։ Ինչի՞ ես գնում որ։ Որ ասեմ, մուր հետս կուկաս։ Լավ եմ, Մինասյան։ Ձերը շփվել, ինչի՞ է տես դժվար։ Տադս է պես քսեր։ Լավ, քսեմ։ Ինձի տանինգը կուբախտ։ Ու դու էլ ինձ առաջարկում ես, որ քո հետ գայ կուբախտ, հա։ Չէ դե, դու ինձ ասիր հա համաձայնեմ, ես քեզի լրի ուրիշ տեղ կառաջարկի։ Լավ, հիմա դուր վախտը չէ, իրտամ արդեն քուշանամ։ Մեկ էլ եսիմ եպ իրար տեսնինք, կարող է բապշի չտեսնինք, էդ էլ կա։ Ինչի պիտի չգաս։ Հաշ ճան, իրես իշխենձի կարող է երկար պայն ընդեղ, կարող է հետո տանին կոնց լագեր, բոշ եմ էլի, այմ արդեսի չգբտի ապրի մարած մեր կարադանավարու։ Բայց ինչ ես արել, ինչի համար են տանին։ Չարու հետ ամենած ուժերի դեմ համար պայկարի համար։ Իսկ ավելի կոնկրետ։ Մարդ եմ ծեզե։ Պարզա։ Համար տես ինչ եմ դիաբրիմ առած մեր կրկերի։ Հասկանաս ենց ինդեղ գիրխ երգես։ Բայց ինչպես ուղարկ եմ։ Դատե ես շատ գիտեմ։ Ինաս առագացրու, Վարդանյանը մեզ ասպասում։ Եգա։ Սամոյն էլ են տանում։ Հավհս, կարող գիտես Սամոյն վերի արդի ծորեն է, առաջին էլ Սամոյն մի տանում։ Սամոյն էլ ա մարծեց է։ Չէ, իրան կտանին բաժնեցնելու համար, ինքը մենակ բաժնեցներ գը։ Դե լավ, գնացի հաշճան։ Նա էլի որ կկարոտնաս ինձի։ Չէ, այսինքն գուզեիս որ չկարոտնաս, նամակ կերե ինձի։ Կկարտա։ Մարդ համաչում է ձեր կողքը կանգնում։ Ձեր գնացող գանացող են մատը տնգումա վրես ու ծիծաղում։ Որ
ինչնում է երկրորդ վաշտում ա։ Ինչքան անկարգություն կա երկրորդ վաշտից ա դուրս գալիս։ Նենց է կանում մարդ չի կարում այդ գլուխը բարձր, հպարտ, զորամասով մեկ քայլի, ոնց ասում մի ժամանակ է քայլում էի, ասում էին, «Տես, տես ով ա, Վարդանյանն է, հե՞»։ Գիտեք ինչ ավակ ենթասպա է, երկրորդ վաշտի ավակն է, չէ, հիմա ամաչում գլուխս բարձրացնեմ հիմա, զորանցից դուրս է, գիտեք, ես գլուխս կախ, արդեն սովորություն ա դառել։ Բան չկա, պարոն Վարդանյան, մեկը պես կենենք, որ դուք ձեր գլուխը միշտ բարձր քերեք։ Դեռ նելու բանա։ Չէ, դեռ նելիք բան չի։ Այդ նույնն է, ոնց որ ես դառնամ գեներալ։ Օրնավա գենթասպա, հույսներդ մի կորցրեք։ Մենք որ գուբախտից գանք շատ լավ ենք ծառայելու։ Երկրորդ վաշտը էլի դառնալու է ամենալավ վաշտը։ Չտանային էլի ձեզ։ Տղեկ, այս ժողիկ Վարդանյանն է չեր ուզում մեզ գուբախ տանեն։ Յանի, դու է բան ասի, ով կուզի որ մեզի պես տղեկեր տա գուբախ։ Զեկուցագրերը պատրաստ են, եղավ, բերեք մոտս, մտեք։ Թույլ կտաք պարոնը։ Արի Վարդանյան, արի նստի։ Եսակ անհարմար եմ զգում ասեմ։ Անհարմար մի զգա, հանգիստ ասա։ Այդ երեկ պտի անհարմար զգայլ, որ սերժանտները ծեց կրտուկ էին սարքել։ Այենց դրա համար եկել եմ։ Պարոն մայր, խնդրում եմ, եկեք ես անգամ գուբախ չուղարկենք իրանց։ Ես հետները կաշխատեմ, իրանք կդառնան կարգապահ, ամենակարգապահ զինվորներ, այ կտեսնեք, իմ մոտ դա լավ է ստացվում։ Վարդանյան, հասկացի, եթե մենք այսօր իրանց ներենք, ինքներս մեզ ենք վնասելու։ Մենք ամեն ինչ անում ենք, որ զինվորները իրանց լավը զգան, ոչ մի բանի պակաս չունենան, իսկ իրանք դա չեն գնահատում։ Դրա համար պետք է այնպես անենք, որ գնահատեն։ Էնպես որ Վարդանյան, գնա ու զինվորներիդ մի թող որ անկարգություններ անեն։ Գնա։ Լսում եմ։ Ես արդեն տարան, հա՞։ Բարո Վարդանյան, մի օրը։ Դա ես քո ջիգերը դու դեմ, սա լավ է, ոչ չէ, չէ դա նոր նայ։ Բարո Վարդանյան։ Վերջ։ Շարվեք։ Հասար։ Զգաս։
Ձախ դարձ։ Գայլա մարշ։ Ձախ, աջ, ձախ, աջ, ձախ։ Ասմի։ Ո՞նց ես չեմ տարել։ Չէ։ Ելենա ինչը ուղղեցա։ Դու դես սապերձիելի լնչիկը ցեկցեկես։ Կուզեի տանեին։ Ես էլ չեմ կրնա, էլի ես էլ չեմ կրնա առանց էս գրադարանի, առանց էս գրքերի, առանց էս գրքերի մեջի առանձին թղթերի, առանց էս սեղանի, ինչ-որ սեղանի, որ այս ծաղիկի մաձյան։ Ինչ լավա, որ ձեզ չեմ տարել։ Ուայ մամա ջան, հա մի քսե որ ես քեզի կսիրեմ։ Ու ես ինչսեմ։ Ձեռներս են չի սկսեցին թողալ այ մարդ։ Այ քեզի բան կարողա երևա։ Ուայ քու ծնկներս էլ կտողա։ Լավ էլի հասպիկ, հա մի չսես։ Ես հա մի պատրաստ չեմ դոր, հանկարծ չսես կխնդրեմ։ Հա ես գիտեմ որ դու ունձի կսիրես, գիտեմ, բայց պետք է թեմա փոխենք։ Հա բայց ի՞նչ կերնիր որ տանեին։ Ավելի լավ կերնիր։ Ուայ մամա ջան, ես հիմա չեմ կարնա փսակում քեզ հետ։ Մինչև չզորացրվիմ, գործ մոտ չտանեմ, ես չեմ կարնա հաս ճանանձի ճիշտ հասկացի։ Չէ, ես կընդունեմ քո առաջարկը, որ դու իմ ձեռս կխնդրես, բայց ելե շուտ է դոր մասին մտածել։ Խայդերակ եղանք, լավ, թռանք, քանի երեխեքից չի խոսացել։ Չէ, հասույց արդեն դիզգուշ մնամ։ Կարող է եկուս միսոր կալցո մալցո բերետանեմ ադս։ Բարոս, որ դու մեր հրամանատարին այդքան շատ ես սիրում, ուրեմն սրանից հետո պիտի ծառայությանը ձևը փոխես։ Արա Սամջան, իրոք ուզում եմ, ի սրտե ուզում եմ, ապել չի ստացում, ամեն ինչ անում եմ, ապել զորով չի լինում։ Բարոս, դու ինձ լսի, սաղ տոշնիկ ստացվի։ Լավ, տղեր, իշնեմ Հակոբյանին տանը բուշկետ գամ։ Գնա, ախպեր, անփորձանք։ Ես էլ հելա ճաշան։ Սպասիլը, որ գնաս։ Ջամշանին կասես թափով գա ստեղ։ Բայց արժի որ։ Արժին որն է, պետքա։ Լավ, լավ։ Կասես թո թափով գա։ Քեզ ինչ եմ անելու Ջամշան տղա։